Շողակաթի եթերում մշակութային ազդագիրն է, բարև ձեզ։ Այսօր կլինենք Չարենցի տուն-թանգարանում տեսնելու, թե ինչպես այնտեղ նշեցին գրողի ծննդյան օրը։ Նարեկացի արվեստի միությունում կմասնակցենք դերասան Կարեն Ջանգիրյանին նվիրված հուշ երեկոյին։ Գավեշճյան արվեստի կենտրոնում ներկա կլինենք Սահակ Պողոսյանի ցուցահանդեսի բացմանը, կշրջենք նկարչուհի Արև Պետրոսյանի նորաբաց ցուցասրահում, կմասնակցենք Արտակ Ավետյանի Արնետավորս ֆիլմի պրեմիերային, ինչպես նաև կիմանանք Հայաստանում ստեղծվող հայերեն էլեկտրոնային գրքերի մասին։ Այս ամենի մասին այժմ հերթով ու հանգամանալից։ Մարտի 13-ին լրացավ հայ գրականության գագաթներից մեկի՝ Եղիշե Չարենցի ծննդյան 118-ամյակը։ Այդ օրը գրողին նվիրված մի շարք միջոցառումներ իրականացվեցին մշակութային ու կրթական տարբեր հաստատություններում։ Եղիշե Չարենցի տուն-թանգարանում, ինչպես ամեն տարի, այս անգամ ևս այդ օրն առանձնանում էր մյուսներից։ Բանաստեղծի ծննդյան 118-ամյակի նվիրված միջոցառումն այս տարի բնույթով տարբերվում էր նախորդներից։ Գրողի ծննդյան օրը թանգարանի աշխատակազմ Նուտերյան մշակութային կենտրոնը չարենցասերներին ու այցելուներին հիշեցրին Չարենցի և Տերյանի միմյանց նկատմամբ փոխադարձ գնահատանքի ու հիացմունքի մասին։ Գիտեք, թե ինչպիսի վերաբերմունք է ունեցել Չարենցը Տերյան նկատմամբ։ Նրան համարել իր հոգևոր ուսուցիչը, նրանից ազդվել է իր առաջին շրջանի բանաստեղծությունները սիմվոլիստական։ Տերյան մշակութային կենտրոնը վերջին տարիներին ստեղծել է հայկական տարածքների հավաքածու։ Չարենցի թանգարանում կենտրոնը ներկայացրեց Վասպուրականի, Կարինի, Արցախի, Սեբաստիայի ազգային տարածքները։ Նպատակը ներկայացնելու ոչ միայն ազգային տարածքին ավելի լավ ծանոթ լինելն է, ինչքան մենք ավելի կուզենք, որ այլ մարդիկ, ովքեր այստեղ են և հնարավորություն են մոտիկից նայեն հագուստները, տեսնեն այն կարատեսակները, որոնք մենք փորձում ենք պրոպագանդենք և տարածենք, այսինքն այդ այն կարատեսակներն են, որոնք բնորոշ են հայկական մշակույթին և նրանք կորչելու վտանգ ունեն։ Կենտրոնը պատրաստել էր նաև հայկական տարազի ժամանակակից տարբերակների ցուցադրություն, որոնք կարելի է գրել նաև մեր օրերում։ Վահան Տերյանին ես տեսել եմ միայն մեկ անգամ, դեմքը թեկուզ հայկական էր, մի փոքր կոպիտ դիմագծերով, սակայն թողնում էր ծայր աստիճանի կրթված, մտավոր աշխատանքով ապրող մարդու տպավորություն, և նրա կերպարանքն ամբողջովին համապատասխանում էր նրա պոեզիային։ Սա հատված է Չարենցի օրագրային գրառումից։ Չարենցը Վահան Տերյանին համարում էր մի ամբողջ կուլտուրա։ Տոնական օրը հնչեցին հատվածներ գրողի հուշերից և ստեղծագործություններից։ Այս գիշեր, Սարի աղջիկ, Գորանի, Կաքավիկ, այս կատարումներով միջոցառմանը երաժշտական շունչ փոխանցեցին Քարահունչ ֆոլք-ռոք խմբի անդամները։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Նարեկացի արվեստի միության ավանդական կինոչորեքշաբթին մարտի 11-ին նվիրված էր դերասան Կարեն Ջանգիրյանի հիշատակին։ Միությունում հյուրընկալվել էին դերասանի գործընկերները, ընկերները, նրա արվեստի երկրպագունները, հիշելու կյանքից վաղաժամ հեռացած ընկերոջն ու դերասանին։ Երեկոյի ընթացքում ցուցադրվեց ռեժիսոր Դմիտրի Քեսայանցի «Մարտն Օլիմպոսից» գեղարվեստական կինոնկարը Կարեն Ջանգիրյանի մասնակցությամբ։ Վաստակաշատ դերասանը բազմաթիվ դերեր է մարմնավորել թատրոնում և կինոյում։ Նրա անունը կապվում է Բելոռուս ֆիլմ, Մոս ֆիլմ, Թուրքմեն ֆիլմ, Օդեսա կինոստուդիաների հետ, որոնք ժամանակին մեջ ճանաչում են բերել նրան խորհրդային միության տարածքում։ Կարենը սկսեց նկարահանվել դեռ ուսանող տարիներից, հենց առաջի կուրսից, թատերական ինստիտուտում սովորելուց։ Հենց եղավ, որ Արման Մանարյանը, ռեժիսորը, լինելով իրանց փորձերին, ուսանողական ներկայացումներին, ուշադրություն դարձրեց իր վրա ու հրավերեց վերադարձ ֆիլմում նկարահանվել, այդ առաջի դերն էր, առաջի կուրսում։ Դրանից հետո հաջող ֆիլմը եղավ Բանը, հաջորդը Քաոսը, Լայերտ Վաղարշյանի, որտեղ խաղաց Միքայել Ալիմյանի դերը, ու երրորդ դերը Հրանտի դերն էր, Մարտ Օլիմպոսից, ու դրանից հետո բազմաթիվ ֆիլմերում նկարահանվեց 70-ական թվականներին ավանդ։ Պետք է կռվենք։
Դուք վերադառնաս երկունք, արևիկ, վանածովն արշալույսը, ես մի ծառեմ Ծիրանի, արքան եմ ահանում, հին աստվածներ, ավտոբուս, Մուսա Լեռան 40 օրը։ Սրանք հայ թատրոնում եւ կինոյում Կարեն Ջանգիրյան դերասանի մարմնավորած կերպարներին իմաստ են միայն։ Նրա համար չկային մեծ ու փոքր դերեր։ Ինչ էլ ինքը աներ, փոքր էպիզոդ լիներ, մեծ դերակատարում լիներ, ինքը միշտ տարբերվում էր, զանազանվում էր, աչքեր են գնում թե կուլտուրայով, թե ակցենտով, թե իր այդ տեսքով, շատ մեծ դիապազոններ։ Պոլիտեխնիկ ինստիտուտի երկրորդ կուրսի ուսանող էր, պատրաստվում էր շինարար դառնալ, երբ անսպասելի որոշում է կայացնում եւ փոխում մասնագիտությունը։ Ու ինձ դեկանը ասում էր, թե վախր ինչի լքում ինստիտուտը, ինչի է գնում, հենա արդեն ունի, կա գվերից, կրթություն ունի, բան ունի, կդառնավ շինարար, բան, դերասանությունը ինչ բան է, բայց ինքը կարեն ասի, չէ, ես պիտի ընդունվեմ թատերական, ու ընդունվեց առաջի հենց իր այցից։ Ինք ինչ մեղք ունի, անհամջս իր ծսել, որ ես իր մեծ բաբային կնմանի։ Վանածովն արշալույսը դերասանի վերջին լիամետրաժ ֆիլմն էր, որտեղ մարմնավորում էր Կարո Պապին։ Ռեժիսոր Արտակի Գիթյանի այս ֆիլմը նկարահանվել է Արմեն և Արա Աթայանների սցենարով։ Այն կինոփառատոների մրցանակակիր է դարձել Ավստրիայում, Գերմանիայում, Հարավային Կորեայում և Էստոնիայում։ Արմեն Վաթյանը պատմում է, որ ցուցադրությունից հետո շատ մեծ են եղել արձագանքները դրսում և Հայաստանում, իսկ վաստակաշատ դերասանը պատ չէր թողնում երևանյան ոչ մի ցուցադրություն, դահլիճում նստած հետևում էր հանդիսատեսի արձագանքին։ Որ այդ ֆիլմը ունեցավ այդ հաջողություններն ու մրցանակները, հենց հիմնական պատճառներից հենց ասեմ մեկն էր, որ նկարահանվեց գլխավոր դերում Կարենը Ջանգիրը։ Ինձ համար դերասան շատ մեծ, ինձ համար մարդ շատ մեծ, ինձ համար, չգիտեմ, այս պահին իմ կողքին իմ ուսուցիչ, որին ես միշտ կհիշեմ։ Միջոցառմանը ցուցադրվեց «Մարդը Օլիմպոսից» ֆիլմը, սա Կարեն Ջանգիրյանի առաջին լիամետրաժ կինոնկարն էր, որը դարձավ համամյութենական փառատոնի մրցանակակիր և արտիստին մրցանակ շնորվեց լավագույն դերակատարման համար։ Լիանա Չիչակյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։Գաֆեսճան արվեստի կենտրոնում օրերս բացվել է այս տարվա առաջին ցուցադրությունը։ Այն վստահվել էր Սահակ Պողոսյանին։ Մեծ մորս աչքերի լռությունը վերջին երկու տարիների ընթացքում արվեստագետի ստեղծած ամենախոշոր նախագիծն է։ Ցուցահանդեսի համադրողն արվեստի քննադատ Նազարեթ Կարոյանն է։ Սահակ Պողոսյանի ցուցադրությունը «Մեծ մորս աչքերի լռությունը» վերնագիրն ունի։ Այսպես է արվեստագետն իր նվերը մատուցել հայոց ցեղասպանությունը վերապրած իր մեծ տատին։ Նա հենց այսպիսի ականջող ուներ, որը երբեք չէր կրում, բայց միշտ խնամքով թաշկինակի մեջ փաթաթած մոտն էր պահում։ Ականջողի նման նույնքան խնամքով թաքցնում էր նաև իր վիշտն ու տխրությունը։ Այս նախագիծը արվեստագետի մեծ մոր երբևէ չպատմված պատմությունն է։ Քչերից մեկն էր, որ փրկվել էր, և այդ ցավը անընդհատ կրում էր իր մեջ և ոչինչ չէր պատմում։ Եվ այդ փաստորեն այդ բոլոր չպատմած պատմությունները ես փորձեցի այս նախագծի միջոցով ներկայացնել հանրությանը և ինչ-որ առումով նաև ազատվել այդ կուտակումներից, այդ մեծ ցավից, ցավի բեռից։ Մեծ մորս աչքերի լռությունը նախագծում 11 առանձին նկարներ են, սակայն արվեստագետն այս բոլորը մի պատկեր է համարում։ Սահակ Պողոսյանը նկարները պատրաստելիս օգտագործել է հին վերմակներ։ Դրանք նա գտել է հայկական տարբեր գյուղերից, որոնք իրենց հետ վերցրել են ցեղասպանությունից փրկվածները։ Օգտագործվել է երկու նյութ՝ պարաֆին և ձյութ, որոնք նույնպես կապվում են ցեղասպանության կոնտեքստի հետ։ Դրանց երկուսի հիմքն էլ նավթն էր, իսկ ցեղասպանության հիմնական դրդապատճառը դա նավթն էր։ Ստացված պատկերները կարծես մոդեռն արվեստի և արդիական contemporary արվեստի խնդիրները իրար հետ համադրող մի պրոցես է, որի ընթացքում ստացվել են պատկերներ, այսինքն ստացվել են պատկերներ, որոնք խոսում են մի շատ կոնկրետ տեքստի մասին։ Ինքը փորձի արել ընդհանրացնել այդ ձեռակերտ առարկաների մետաքսի, մթելի, այդպես բանի միջոցով ցույց տալ մի աշխարհի կործանումը, որը հիմնված էր ձեռակերտության վրա, ձեռակերտ մշակույթի վրա, մի աշխարհի տեղահան լինելը, ավերվելը, որը ծածկվեց, ուրեմն արդյունաբերացող
աշխարհի ալիքների տակ։ Յուրաքանչյուրը այստեղ կտեսնի եւ կլսի այն, ինչ ուզում է, կգտնի տարբեր հարցերի պատասխաններ, կմտորի, կընկնի հիշողությունների գիրկը։ Այստեղ խորը ապրում կա, միևնույն ժամանակ բոլորին հոգեհարազատ ու կապող միթել։ Այսպես էին բնութագրում նկարները ցուցահանդեսի այցելուները։ Սահակի ստեղծագործությունը ինձ համար միշտ եղել է այսպես անհասկանալի, եւ ես ջանում եմ եւ ուզում եմ, որ Սահակը անդադար ինձ մնա անհասկանալի, որպեսզի ես ջանամ հասկանալ իրեն։ Ինձ թվում է, որ սա նկարչի համար ամենաճիշտ ճանապարհն է։ Իմ լավ բարեկամն է, որի համար ես պարզապես ուրախանում եմ, որովհետև այս նվերը, որ արել է իր մեծ մամին, հա, Սահակը, շատ գնահատելի է։ 100 տարի անցել ցեղասպանության, այդ հիշողությունը ինչքան էլ խամրում է, բայց այդ համառած հիշողության լավագույն ներկայացվածություններից մեկն է։ Չճչացող, չգոռացող, վիշտ ու ցավը չշահարկող, դա ուղղակի ապրած մարդու հիշողությունն է, որը իր ընտանիքից, իր տնից վերցրել էր մենակ վերմակ։ Իսկ այս ձուտի սևի առկայությունը այսօրվա տիրող աշխարհի, այս նյութական աշխարհի, նաֆտադոլարների աշխարհի իրողությունն է։ Մեծ մորոս աչքերի լռությունը ցուցադրությունը Գաֆեսճյան արվեստի կենտրոնում կտևի մինչև մայիսի 31-ը։ Մերի Հովսեփյան, Վրամ Խանամիրյան, մշակութային հաստատիր։ Երևանում նոր ցուցասրահ է բացվել։ Նկարչուհի Արև Պետրոսյանի, Հայաստանում մանրաքանդակի դպրոցի հիմնադիր Բենիկ Պետրոսյանի եւ ժամանակակից քանդակագործ Արեգ Պետրոսյանի աշխատանքներն այսուհետ կարելի է տեսնել Արև Art Gallery-ում։ Նկարչուհին վստահ է, որ այս նորաբաց սրահը հանդիպման սիրելի վայր է դառնալու արվեստասերների համար, որտեղ պարբերաբար տարաբնույթ ծրագրեր են կազմակերպելու։ Բազմաթիվ հյուրեր, շնորհավորանքներ, իրեն հատուկ ջերմություն ու պայծառություն եւ անվանը բնորոշ արևային տրամադրություն։ Այսպիսի մթնոլորտում Տերյան 19 կոտորակ 32 հասցեում բացվեց նկարչուհի Արև Պետրոսյանի ցուցասրահը։ Այսպես արևային մայրաքաղաքի կենտրոնում արևային անկյուն է ուզում ստեղծել Արև Պետրոսյանը, եւ հուսով է, որ կարճ ժամանակ անց այն արվեստների ու արվեստասերների հանդիպման ջերմանկյուն է դառնալու։ Որ այստեղ հանդիպում ենք այս հանճարը տաղանդավոր ընտանիքին եւ նրա անդամներին, եւ այն գենը, որ իր ուժով վերարտադրվում է արդեն ժամանակ 3-րդ ցեղումն է։ Վերջին տարիների այս տարբեր իմ ճամփորդությունները արտ երկրներում ճամփորդելը առավել եւս զգացնել տվեց, որ ես սիրում եմ իմ քաղաքը։ Այո, ես այսօր Երևանի սրտում եմ, կամ Երևանն է իմ սրտում, չեմ կարող ասել, բայց սա իմ փոքրիկ նվերն է Երևան քաղաքին։ Փորձել եմ ջերմացնեմ տարածքը, փորձում եմ ջերմացնել շրջապատս, եւ իրականում կարծում եմ իմ նկարչությունը, եթե սիրված է, կարծում եմ սիրված է այն պատճառով, որ ջերմություն է բխում։ Արև Art Gallery-ում ցուցադրված են ոչ միայն Արև Պետրոսյանի, այլև նկարչուհու հոր, Հայաստանում մանրաքանդակի դպրոցի հիմնադիր Բենիկ Պետրոսյանի եւ եղբոր քանդակագործ Արեգ Պետրոսյանի աշխատանքները։ Ցուցասրահը բաց է լինելու տարբեր ծրագրերի եւ նախաձեռնությունների համար, ասում է նկարչուհին։ Ժամանակ առ ժամանակ այստեղ հանդես է գալու նաեւ Արևի ավագ եղբայրը, դաշնակահար Վահագն Հայրապետյանը։ Արվեստն է իմ կյանքը, գեղեցկությունը, սերս, ասում է Արև Պետրոսյանը։ Իր գործը սկսում է սիրով ու վերջացնում լռությամբ, ներշնչվում է հոգևորից, բնությունից ու տպավորություններից, փորձում է մարդկանց լույս ու էներգիա հաղորդել իր նկարչությամբ։ Արև Պետրոսյանը ստեղծագործում է օրգանական ապակու վրա ոսկով եւ արծաթով։ Նյութի ու ձևի փնտրտուկը նկարչուհուն հանգեցրել է թափանցիկության, նրա գործերում շատ են թափանցիկ, նյութից ազատ տարածքները։ Այսպես է փորձում արտացոլման ու ներթափանցման զգացողություն առաջացնել։ Ես բացեցի իմ պատուհանը արվեստում, որն իմ հոգու արտացոլման աշխարհն է, իմ կյանքը, իմ սերը, իմ առաքելությունը, ասում է նկարչուհին։
բոլոր սերունդները կրկնում են նախորդ սերունդների սխալը, քիչ արժևորելով, քիչ գնահատելով մեր ժամանակի արվեստագետներին։ Ուշադիր հետևել եմ Արևի ստեղծագործական առաջընթացին և կարծում եմ, որ Արևն էլ հենց այն արվեստագետներից է, որին պետք է իսկապես գնահատեն ժամանակակիցները, ոչ թե թողեն ժամանակի հույսին։ Արև Պետրոսյանի աշխատանքները կարելի է աշխարհի տարբեր ցուցասրահներում և նույնիսկ ոչ արվեստային տարածքներում տեսնել, ինչպես օրինակ Եվրախորհրդի շենքում։ Նկարչուհին Բենիկ Պետրոսյան մշակութային հիմնադրամի գործադիր տնօրենն է։ Վարպետի 75-ամյակին նվիրված շուտով Արև Art Gallery-ում բացվելու է նրա գրաֆիկական աշխատանքների ցուցահանդեսը։ Մեկ այլ ցուցադրությամբ էլ ներկայացվելու են Բենիկ Պետրոսյանի մինչև այժմ չցուցադրված աշխատանքները։ Արև Պետրոսյանն էլ առաջիկայում պատրաստվում է Եղեռնի 100-ամյակին նվիրված իր գործերը ներկայացնել։ Լիլիթ Գրիգորյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Եկեք փորձենք սիրել մեր մեջ ապրող Արնետին, որպեսի գարեջրի բաժակի մեջ մեր արտացոլմանը համակրանքով նայենք։ Այս նախաբանով է սկսվում ավստրիացի դրամատուրգ արձակագիր Պետեր Տուրինի «Արնետավորսը» պիեսը։ Հենց այս գործն է ռեժիսոր Արտակ Ավետյանը հիմք դարձրել իր գեղարվեստական ֆիլմի համար։ Նախորդ շաբաթ Մոսկվա կինոթատրոնում «Արնետավորս» կարճամետրաժ ֆիլմի պրեմիերան էր։ Մենք էստեղ ենք կապտելու։ Այո։ Շատ հոտ է գալիս։ Ֆիլմի հերոսը իր հերթական սիրուհուն տանում է անսովոր մի վայր՝ քաղաքային աղբանոց։ Այստեղ քաղաքային ամենօրյա Երուսաղեմից հոգնած սովորաբար լիցքաթափվում է Արնետների վրա կրակելով։ Անիմաստ կյանքով ապրող երկու մարդկանց հանդիպումը անսպասելի վերածվում է լուրջ զգացմունքների։ Հերոսը շատ հետաքրքիր մի խաղ է առաջարկում, չպատկերացնելով, որ իրենք կարող են հայտնվել դրա թիրախում։ Իսկ եթե ես գնամ գազանանոց, ապա պետք է կրակեմ վանդակում գտնվող առյուծին։ Աղբանոցը առանձին մի քաղաքակրթություն է մինչև ծնկները խրված աղբակույտի մեջ։ Արտակ Ավետյանը վավերագրական ֆիլմերի ռեժիսոր է։ Այս պիեսը մեծ դեր ունի ռեժիսորի կյանքում։ Դեռևս ուսանողական տարիներին ընդգրկված է եղել այս պիեսի բեմադրության մեջ որպես գլխավոր դերակատար։ Խաղարկային կարճամետրաժ ֆիլմ նկարահանելու հրավերը ստացել է Հայաստանի ազգային կինոկենտրոնից։ Զարմանալի մի բան, պիեսը գրվել է 1971 թվականին, բայց մինչ այսօր նա շատ արդիական է, որովհետև այն խնդիրները, որ կան այդ պիեսի մեջ, կարծես այսօրվա համար են գրված։ Ես վերցրեցի պիեսը և փոխեցի այն կինոսցենարի։ Ֆիլմի տևողությունը 20 րոպե է, նկարահանումները տեղի են ունեցել Խարբերթում։ Գլխավոր դերակատարներն են Աիդա Սիմոնը և Դավիթ Բաղդասարովը, որոնք ավելի շատ հայտնի են որպես թատրոնի դերասաններ։ Նկարահանումները կարճ են տևել, ըստ ռեժիսորի, թատրոնում վարպետացած դերասանները բծախնդիր են և պարտաճանաչ։ Դավիթը, որը կյանքում իհարկե շատ լավ տղա է, բայց ունի այդ հատկությունը, որ ինքը կարողանում է նյարդայնացնել, նուրբ նյարդերի վրա խաղալ։ Եվ մենք Դավիթին հրավիրեցինք, փորձեցինք և հասկացանք, որ այդ դերը Դավիթի համար է, և հետո նույնիսկ Դավիթը ասեց, դա իմ մասին էր գրված։ Արտակ Ավետյանը նաև նկարիչ է։ Դա է պատճառը, որ ֆիլմում մեծ տեղ է տվել պատկերային շարքին։ Սև սպիտակ ֆիլմում ընդգծված է վառ կարմիր գույնը։ Ռեժիսորի խոսքով դա հետաքրքիր պատկերային խաղ է, որը շեշտում է միջավայրն ու ասելիքը։ Բացի այդ, գրիմի և կեղծամի միջոցով տգեղացնելով կերպարներին, ռեժիսորը փորձել է ընդգծել նրանց էությունը։ Դերասանների խոսքով դա շատ ավելի հետաքրքիր է դարձրել իրենց աշխատանքը և իրենք չեն վախեցել տգեղ ու զզվելի երևալուց։ Նպատակը երևի այն էր, որ մարդը իրենից առանձին ոչինչ չի նշանակում և Արնետը պես կարող է կորչել և գնալ, ու ինքը ոչինչ է, եթե չլինի իր ներքին հարստությունը, եթե չլինի իր սերը դեպի կյանքը ու ընդհանրապես սերը էստեղ։ Զուգահեռներ է տարվում հենց մարդու ու Արնետի նման լինելու մասին, այսինքն մարդիկ Արնետ են, Արնետները մարդիկ են։ Ինձ թվում է այդ բոլորիս մեջ կա այդ, ես ինքս իմ մեջ եմ տեսնում այդ բանը։ Արնետավորսը ներկայացվելու է Ոսկե ծիրան կինոփառատոնին։ Ֆիլմի անձնակազմը հույս ունի, որ այն կգնահատվի տարբեր փառատոների կողմից և հաջողություններ կբերի։ Մարինե Քոչարյան, Գևորգ Ավաքյան, Մշակութային ազդագիր։
Հռոմի հեղինակավոր Վիտորիանո Թանգարանային համալիրի կենտրոնական ցուցասրահում բացվել է Հայաստան տապանի ժողովուրդ խորագրով ցուցահանդեսը։ Այն 7 առանձին բաժիններից է բաղկացած։ Մեր երկրի ցուցահանդեսին ներկայացվել է 26 ցուցանմուշ՝ Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի թանգարաններից, Մատենադարանից և Հայաստանի պատմության թանգարանից։ Ցուցահանդեսին ավելի քան 60 բացառիկ նմուշներով և վավերագրերով մասնակցել է Իտալիայի Հանրապետության 6 մշակութային հաստատություն։ Լրահոսի մյուս նորությունները կներկայացնենք մեկ տեսաշարով։ Ես սիրում եմ երգերը, որ աշխարհի մասին բարբարում են անձուկ ու մտերիմ։ Զանգակ հրատարակչությունում փետրվարի 19-ին նշվող գիրք նվիրելու օրը վերածվել էր մեկ ամսյա միջոցառման։ Հրատարակչության կողմից նախաձեռնած գիրք նվիրելու տոն ծրագիրն, ինչպես ամեն տարի, այս անգամ ևս եզրափակվեց Չարենցի ծննդյան օրը մարտի 13-ին, որի շրջանակներում հրատարակչությունը հանձնեց իր նվեր գրքերը։ Ծրագրի ամփոփիչ հանդիպման անդրադարձ եղավ նաև Զանգակ գրատան երեկամյակին։ Նույն օրը գրական երեկոյի ժամանակ դերասան Գեորգի Հովակիմյանը ընթերցեց իր հեղինակած երապատումի «Չեպկիրը» ստեղծագործությունը։ Սուրբ ձեր առներ, իբրիջ, տեսեք գրագետը, ոչ մի դեպքում։ Օֆիկը տոտայի ու բոլոր ծուցանիվեր տոտայի։ Այս է օֆիկ տոտայի համար է տոտայի։ Մանկավարժական համալսարանում կայացել է Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ պրոֆեսոր Արմեն Էլբակյանի «Զրույց հողմաղացի հետ» գրքի և Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ պրոֆեսոր Կարեն Գևորքյանի «Պարարվեստը հայ մամուլի էջերում» երկաթոր ժողովածուի շնորհանդեսը։ Արմեն Էլբակյանի հեղինակած ժողովածուն ապակա ռեժիսորների, թատերագետների և առհասարակ բեմադրական արվեստով հետաքրքրվողների համար է նախատեսված, ովքեր ցանկանում են բացահայտել ռեժիսորի կոչման տեսանելի և անտեսանելի մասնագիտական ծալքերը, բեմադրության ստեղծման շղթան պիեսի ընթերցումից մինչև ներկայացում։ Գիրքը մեծ չի, փոքր գիրք է, բայց նպատակը գրքի հետևյալն է, որպեսզի այս գրքում չկան հուշեր մարդկանց մասին, ինչ-որ կամ փոխհարաբերությունների մասին, անեկդոտներ էլ չկան, բայց կա դիալոգ ռեժիսորի և հողմաղացի միջև։ Կարեն Գևորքյանի «Պարարվեստը հայ մամուլի էջերում» երկաթոր ժողովածուն ամփոփում է շուրջ 300 հոդված, նվիրված ինչպես ազգային, այնպես էլ հայ դասական պարարվեստի սկզբնավորմանը, զարգացմանն ու հետագա խնդիրներին։ Միջոցառման ժամանակ մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը բեղմնավոր և հագեցած մշակութային գործունեության համար Կուլտուրայի ֆակուլտետի դեկան Գևորգ Թադևոսյանին պարգևատրեց Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալով, իսկ մանկավարժական համալսարանի թանգարանի տնօրեն Ալվարդ Գրիգորյանին և գրադարանի տնօրեն Տիգրան Պետրոսյանցին շնորհակալագրերով։ Լիբանանում պետական ճանաչման արժանացած հայկական միակ բարձրագույն հաստատությունը Հայկազյան համալսարանն այս տարի տոնում է իր 60-ամյակը։ Դրան նվիրված մարտի 19-ից 25-ը Բարձր արվեստ կերպարվեստի կենտրոնը ներկայացնելու է Արևմուտքից Արևելք, մոդեռնից Պոստմոդեռն նախագծի հերթական ցուցահանդեսը։ Ներկայացվելու է հայ դասական և ժամանակակից նկարիչների շուրջ 40 հեղինակի գործ, այդ թվում Երվանդ Քոչարի տարածական նկարչությանը պատկանող առաջին գործը, առաջին մեղքը, ինչպես նաև ֆրանսահայ նկարիչ Լևոն Թութունջանի աշխարհահռչակ «Դեղին դիմակը» գործը, նվիրված հայոց ցեղասպանությանը։ ১৮৬৪ թվականի մարտի 18-ին է ծնվել նշանավոր հայ ճարտարապետ, հայկական ճարտարապետության գիտական ուսումնասիրության հիմնադիր Թորոս Թորամանյանը։ Նա ապացուցեց, որ գոյություն է ունեցել հայկական ինքնուրույն ճարտարապետություն, որն ազդել է թե հարևան և թե հեռավոր ազգերի ճարտարապետական մտքի վրա։ Թորամանյանի ջանքերով են Զվարթնոցի ավերակները դուրս բերվել հողի դարավոր շերտի տակից։ Այսօր Հայաստանում սահմանված է Թորոս Թորամանյանի անվան մրցանակ։ 1887 թվականի մարտի 29-ին է ծնվել հայ հռչակավոր արևելագետ, հասարակական գործիչ Հովսեփ Օրբելին։ Պետերբուրգի համալսարանում գիտնական հնագիտություն, Հայաստանի պատմություն և հայկական արձանագրագիտություն է դասավանդել։ Հետագայում հիմնադրել և գլխավորել է Էրմիտաժի արևելքի բաժինը։ Հովսեփ Օրբելին նաև Լոնդոնի հնագիտական ընկերության պատվավոր անդամ էր, Թեհրանի համալսարանի պրոֆեսոր, Իրանի գիտությունների ակադեմիայի թղթակից անդամ։ 1685 թվականի մարտի 21-ին է ծնվել համաշխարհային երաժշտության հսկաներից մեկը, բարոկո դարաշրջանի գերմանացի կոմպոզիտոր, պոլիֆոնիայի հանճար Յոհան Սեբաստիան Բախը։ Ընդունված է դասական երաժշտության պատմությունը բաժանել երկու մեծ փուլի՝
մինչև Բախը եւ Բախից հետո։ Նրա գործերը հաճախ են կոչում երկնային երաժշտություն, իսկ կոմպոզիտորի մանկավարժական ստեղծագործությունները չեն կորցրել իրենց արդիականությունն առ այսօր։ 1599 թվականի մարտի 22-ին ծնվել ֆլամանդացի գեղանկարիչ Անտոնիս վան Դեյկը։ Նա համարվում է ֆլամանդական նկարչական դպրոցի խոշորագույն ներկայացուցիչներից մեկը։ Վան Դեյկի կերպարները այնքան բնական ու կենթանի են թվում, ասես զգում են իրենց նայող կողմնակի հայացքները։ Նրա կտավներում տղամարդիկ չունեն ատլետիկ կառուցվածք, իսկ կանայք տարբերվում են իրենց նրբագեղությամբ։ Այսօրվա համար այսքանն ենք պատրաստել, թե ինչպիսին կլինի մշակութային այս շաբաթը կպատմենք արդեն մեր հաջորդ թողարկման ընթացքում։ Կհանդիպենք!